Դե լսեք, երեք հատ ստեր է բանանելով հայտարարություններ անեք։ Նիկոլ Փաշինյանը, ներողություն, ներողություն։ Նիկոլ Փաշինյանը չի ասում, որ եկեղեցին, ասում է եկեղեցու քահանաները, կաթողիկոսը լրիվ արտադրամաս են սարքել եկեղեցիներ, բիզնես են անում։ Կաթողիկոսին էլ մի հատ նայեք, ձեր միմիկաները, կաթողիկոսին այդ պահին, որ ազգային ժողովում սպանդ է եթում։ Կաթողիկոսի դեմքին էլ ուշադիր նայեք, դեմքի միմիկա կա, թե չէ, ցավ ապրում ա, թե չէ։ Դա շուտ ա եղել, դա 99 թվին ա եղել։ Հասկաց, այդ ինչ կապ ունի։ Կարող է գողնու դուրս ընկածները հետո դժվար մարդ դառնան։ Էդ է իրանց արյան մեջ, էդ է իրանց նպատակը։ Ինչու եք համբուրել դրանից հետո ձեռքը, եթե միմիկաները տեսել եք, ձեզ դուր չի եկել։ Ինչ։ Ինչ որ մի քանի տարի նրա ձեռքը համբուրել եք, չէ՞, հետո էս վերջերս Համբուրել եմ, հետո իմացա, որ պղծել է եկեղեցին, դավաճանել է, Քրիստոսի եւ ժողովրդի կապը չի պաշտպանում, բանը։ Միմիկաներն է ձեր համար Իսկ հիմա խնդրահարույց, թե կարգալույծի հոգևորականին համբուրում եք ձեռքը։ Ինչ։ Կարգալույծ հոգևորական։ Այո, որովհետեւ մաքուր տղա է, որովհետեւ Քրիստոսն է իրան ուղարկել, որ այս վիճակը ստեղծվի, որ նոր մաքրվի այդ ամեն ինչը, մարդ զզվում է էդները խոսի, որովհետեւ բոլորը բիզնես են սարքել, բոլորը փող են աշխատում, արտադրամաս են սարքել։ Եկեք իրականություն խոսեք, եկեք իրական կյանքի հետ հաշվի նստեք, ոչ թե բան եք անում, որ մի հատ խեղաթյուրեք, մի հատ մի բան ասեք, որ ուրիշ թարթ ներկայացնեք։